Չէ, իրականում եթե մենք անդրադառնանք այս ժամանակահատվածին, որ գործնում ենք հիմա, ես կարծում եմ, սա կորած ժամանակ չի, մի փոքր սեմինարի բնույթ էլ կրեց, ենթադրում եմ, որ բոլոր դեպքերում այս խոսակցությունը շատ օգտակար է բոլորիս համար, անկեղծ եմ ասում, որովհետև կապված ընտրությունների հետ դեռևս այնքան անելիք կա Հայաստանում, եւ ես չեմ կարծում, որ մենք կարանք այսօր ասենք, որ ընտրությունների մասով ամբողջությամբ վերցրած մենք ձեր ասած բաստիոնն ենք, իհարկե չէ, ի՞նչ ա փոխվել, մենք դա պիտի նկատենք, անցյալում ինչ ա եղել, չի եղել, ես ասեմ, նախ 90 թվականից սկսած ընտրական համակարգում սկսվել են այլասերումներ։ 90 թվականից մինչև 95 թիվը մեծամասնական տեղամասեր էին ազատվում տարբեր պատճառներով, եւ արդեն այն ժամանակ մենք ահազանգում ենք, որ այս ընտրություն չի։ Թե ինչ ա կատարվել այդ տարիներին, չարժի թվարկել, բոլորը գիտեն։ Աստիճանաբար ընտրությունների կեղծման համակարգը կատարելագործվում էր, այսինքն բռի կոպիտ ձևերից լցոնում, լուսնանջատել են, մեկին ծեծել, կամերան խլել, եկավ, հասավ նրան, որ չասեմ ով, կենթադրեք արդեն, ցուցում տրվեց, ինչ ուզում եք արեք, տեղամասում խախտում չտեսնեմ, այս գագաթնակետներ արդեն։ Դա վերաբերում է արդեն 17 թվականի ընտրություններին, երբ որ մենք բոլորս գիտենք, որ այդ ցուցումը տրված է, ինչ ուզում եք արեք, տեղամասում մի խախտում չգրանցվի, այդպես էլ անում էին, այսինքն այնքան էր հղկվել համակարգը, որ մարդիկ համոզվել էին իրանցից ոչինչ կախված չի, քաղաքական ուժերը, որոնք մասնակցում են, գիտեին, որ իրանցից էլ ոչինչ կախված չի, եւ վերարտադրվում էր իշխանությունը Հայաստանում, ինչու, որովհետեւ ինքը իշխանությունը վերերացվել մի հատ չենչի, որտեղ փողը վերերացվում իշխանության, ձեր բերված իշխանությունը վերերացում ավելի մեծ փողի, հետո ավելի մեծ փող, ավելի իշխանություն, եւ այդպես գործը հասավ նրան, որ այդ վարակը տարածվեց միջև գյուղապետարան, եւ մենք այսօր ունենք միլիոնատեր գյուղապետեր դոլարներով, հողեր են սրան նրա անունով ձևակերպել, ունեցվածք են, գիտենք ինչ ա կատարվել Հայաստանում, ինչ այլանդակություն ա տեղի ունեցել, դրա համար հեղափոխություն անունը մեջտեղ եկավ, որ հերիքա, հերիքա արհամարեք ժողովրդին, հերիքա թալանեք ժողովրդին, հերիքա իշխանությունը դիտեք որպես հարստանալու տեղ, էս ա եղել, եւ այդ պատճառով էր, որ քաղաքական պայքար արմատավորվեց Հայաստանում, ոչ թե քաղաքական մրցակցություն, պայքար էր գնում ով լավ կապրի եւ ով ուներ իշխանություն, հակառակորդին, որ ուզում ա գայդա տեղ, ասում է, ուզում ես դու գաս լավ ապրես, այնպես լավ եմ ապրում, էլի էս ա եղել, այդ քաղաքական պայքարը ընդհանրապես, որ հիմա էլ զարգանում ա, պիտի մեր լեքսիկոնից դուրս գա, մենք մրցակիցներ դինենք, ոչ թե պայքարողներ, եւ մեկը մյուսին համոզի դիմասին ինչքան հանցավոր է։ Այս մթնոլորտը Հայաստանում փոխվում է, ես չեմ ասում փոխվել, այսինքն հասարակության մեջ ձևավորվել է մի շերտ, որ ոչ ամբողջությամբ, որը սկսել է հավատալ, որ իրանից է կախված, որ դա իր պետությունն է, որ այդ իշխանավոր իր ղեկավարը իրան սպասարկողն է, բայց մենք ունենք այսօր երևույթ, երբ որ մարդը ձգտում է իշխանության, որ ղեկավարի, այսինքն հարստանը, ոչ թե սպասարկի, այդ պայքարը շարունակվում է այսօր Հայաստանում, այդ առումով մենք չենք կարա սրա մասին չխոսենք։ Հարցնում եք, ինչ ա եղել, ասեմ ձեզ, անուններ ես որպես կանոն չեմ տալի, բայց որ տալիս են, շարունակում եմ, նախագահական ընտրությունների թեկնածներից մեկը Հայաստանում Արտաշես Գեղամյանը, այդ բոլորը կա, չէ, հարցազրույցում ասում ա, ընտրակեղծարարության գրոսմայստերը Ռոբերտ Սեդրակովիչն ա, որը սցենարներ ա մշակում, իրականացնողը Սերժ Ազատիչն ա, պաշտպանության նախարարը, դա ես չեմ ասել, եւ Արտաշես Գեղամյանը անկեղծ էր, գրոսմայստերի մակարդակի էին հասել այդ երկու զույգը, այդ զույգը կներեք այդ երկու հոգով, բոլոր ոլորտներում, ոչ միայն ընտրակեղծարարության, հիմա 2018 թիվն եկավ, այդ որոշեցինք դրանից ձերբ ազատվենք եւ ասենք, ընտրությունները թող արդար լինեն, թող կամքը որոշվի, այդ դարանը դրանից հետո սաղ դարան հրեշտակ չէ, ասեցինք իշխանությունը չպիտի վերարտադրվի, փորձելու ա վերարտադրվի, ո՞նց անենք, որ այդ կեղտը նորից չզարգանա, ո՞նց անենք, որ մաքրվի, դուք շատ լուրջ անելիք ունեք այդտեղ, եթե դա եք ուզում, հիմա հավատում եմ, որ դա եք ուզում, հավատում եմ, ուզում եմ հավատնամ, լավ տենց ասեմ, դրա համար ես կարծում եմ, համեմատությունները անցյալի հետ տեղին չի, անցյալում բան չկա համեմատելու,
ներկայի մասին խոսել, թե ինչ թերություններ կան ու գուցե անհրաժեշտ է ու պետք է ապացուցվի։ Ես կողմ եմ, որ ցանկացած բան, որ ապացուցվի, պատժվի։ Որտեղ որպես մարդ ես գտնում եմ, որ ուղղությունը ճիշտ է ընտրվել։ Հիմա մենք երկու խնդիր ունենք։ Կա ընտրության մասնակից երկու սուբյեկտ։ Կարող ես սխալ բաներ ասեմ, ես մասնակից չեմ այդ առումով, տերմինների մասով։ Բուն պետության տերը քաղաքացին, որ գնում է ընտրության, եւ այդ քաղաքացիների միավորումը քաղաքական կուսակցել, որ մասնակցումը կազմակերպեն։ Այս երկու սուբյեկտը եթե որոշ են ընտրությունը լավ անցնի, չի կարա վատ անցնի։ Այս առումով ընտրական հանձնաժողովը սպասարկողի դերում է։ Եվ մենք չենք կարող այսօր 20-21 թիվը մի քիչ սրտից կպավ, ճիշտ ասում պարոն Մկուչյանը, այդ կներեք, գործ է արել տարիների ընթացքում, վաստակ ունի, մասնակցել է, այսօր իրա հաշվետվությունն ենք, հաղորդում են լսում, նշենք, որ աշխատել է, նշենք, որ իրոք տեղաշարժեր կա, եւ ընդունենք, որ մեզանից է կախված ընտրական հանձնաժողովը կլինի սպասարկող, թե կդառնա մասնակից կեղծարարության։ Կունենանք քաղաքական կամք, որ չմասնակցի, չի մասնակցի, կստիպենք, որ մասնակցի, կամ կմասնակցի, կամ հրաժարական կտա։ Ուրիշ ճանապարհ չկա ստեղ, չէ՞։ Ուրեմն այս առումով ես կարծում եմ, իրոք պարոն Վարդևանյանի ասացին ուզում եմ շարունակություն որպես, իհարկե շատ ռեֆորմներ է եղել, թղթի վրա եղել է, իհարկե որոշ բաներ այդ թղթի վրա այս կյանքի են կոչվել, չեմ ուզում առարկայացնեմ, այդ առումով կենտրոնական ընտրական հանձնաժողովը լուրջ մասնակցություն է բերել, և մշակմանը, և իրականացմանը, և այն թերությունները կամ բացթողումները, որ քաղաքական կամքի բացակայության հետևանքով տեղի են ունենում, երկուստեք, պետք չի վերագրել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Մի կողմից ասում ենք, որ տեսեք, համամասնական համակարգը մենք կիրառեցինք չունենալով քաղաքական համակարգ, ենթադրելով, որ միգուցե դա կնպաստի քաղաքական համակարգի ձևավորման առաջի էտապը, ես որ տեսնում եմ տեղական ինքնակառավարման ընտրությունների, չի ստացվում։ Իրոք Հայաստան դաշինքը որոշեց արհամարի այդ քաղաքական համակարգը չմասնակցել, իր իրավունքն է։ Արդյունքում ինչ եղավ? Արդյունքում եղավ նա, որ տարբեր կասկածելի իմ կարծիքով անձնավորություններ կուսակցության պիտակների տակ մասնակցել ընդունի չլինելով կուսակցական, չունենալով քաղաքական բովանդակություն, ունենալով կասկածելի հանցավոր անցյալ, որ ես իրանք չունեմ ասեմ այդպես, բայց հասարակության մեջ, գիտես, մարդիկ տեսնում են, չէ, կներեք, դեմքից է երևում ռեցիդիվիստ, դեմքից է երևում մարդու, երբեմն, բայց դա չի նշանակում, ինքը ռեցիդիվիստ է, հասարակությունը մարդ կա, որ սենց դեմքից երևում է, որ ռեցիդիվիստ է, և հակառակը, կարած դեմքից երևա շատ մտավորական կերպար, իրականում էր դատարկություն մի հատ, էդ էլ է լինում, բայց խոսքը նրա մասին է, որ եթե քաղաքական կուսակցությունները լուրջ վերաբերվեին այս ընտրություններին, ձեր ասած օրինակները շատ կնվազեին, որտեղ չի կարելի թույլ տալ, որ մենք ներդնենք քաղաքական համամասնական ընտրություն, և ինչ որ կներես ռեցիդիվիստ իմ կարծիքով, այդ կուսակցության անունը գնի, և որպես կուսակցական դաշինք մտնի ընտրության, և ծիծաղելի է, չէ, որ դաշինքի մեջ գրած է այս կուսակցությունից մեկ էլ մի հատ անհատ, այդ առումով վատ օրինակ ծառայեց համապետական ընտրությունը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, երբ որ նորից մենք տեսանք փողի բան մասնակցություն ընտրություններին, ես ա մասնավոր կարծիքը դա ունեմ, փողը ներ աշխատում, նորից փողը մեջտեղ էր բերվել, շատ ճկուն ձևով, շտաբերի քանակն էր շատ, անհամար, և ոչ մի կենտրոնական ընտրական հանձնաժողովին, ես չեմ ուզում սերմերոնակ, ոչ մեկը չխորացավ, այդ ծախսերը համապատասխանում է հայտարարված թվերին, դեռ ավելին, մեր պատգամավոր գործընկեր, կարծեմ Հակոբյան Վահե, չէ՞, կուսակցության ղեկավարը, իրեն թույլ տվեց, գիտեք ինչ հայտարարություն, իմ ջեբի փողերն եմ ծախսել ընտրություններով, ասա հանցագործություն, չի՞, պարոն Վարդևանյան, ով ումա թույլ տրված ջեբի փողերը ծախսի ընտրություններով, հարցեր կա, դրա համար ես կարծում եմ ես քննարկում օգտակար էր, ես մի հետևություն ինձ համար արել եմ, մենք պիտի անցյալի հետ համեմատելու բան չունենք, մենք ունենք կներեք հանցավոր անցյալ, որից հրաժարվել ենք, և ունենք օրինականացման հաստատման նոր շրջան, որում պիտի ամեն ինչ անենք, որ հանցավոր երևույթները նորից մեջտեղ չգան, դրանք փորձ արվելու է մեջտեղ գալու, ինչպես կկանխենք դա, ես ներքին համոզում եմ, մի դեպքում, եթե քաղաքական սուբյեկտները այս բանավեճի մասնակցության չձգտեն հանցավորությունը վերարտադրելու,
այլ բացառենդա։ Եվ այդ ժամանակ սեփական աչքի գերանը թողած ուրիշի աչքի փոշի չփնտրեն։ Դա ձև չի։ Դա արդյունք չի տալի։ Այնպես որ ես կարծում եմ հաղորդումը շատ հետաքրքիր էր եւ կարծում եմ պիտի նշվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքը նկատելի եւ համապատասխան հետեւությունները մենք առանձին աշխատանքային կարգով տանենք, որտեղ կատարելագործման հարցեր դեռ կան։ Շնորհակալ